Շուշին իրականում Արևելյան Հայաստանի ամենամեծ քաղաքն է եղել մինչև Առաջին աշխարհամարտը և ունեցել է 42,000 բնակչություն, ավելին, քան այդ ժամանակ ուներ Երևանը։ Շուշիի տրամաբանության մեջ էր, որ պետք է յուրաքանչյուր թաղ ունենար իր եկեղեցին։ Նոր քաղաքի համար կենտրոնական իբրև կառույց դառնում է նորակառույց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Ճարտարապետ Սիմոն Տեր-Հակոբյանը շատ հետաքրքիր լուծում է գտնում։ Եկեղեցին կառուցում է Մայր տաճարի, Էջմիածնի Մայր տաճարի որոշակի լուծումների տրամաբանությամբ և այստեղ պետք է առանձնահատուկ շեշտել երեք կողմերից գավիթ նախասրահների նմանողությամբ կառույցների առկայությունը, որը տարածական առումով տալիս էր նույն տեսքը, ինչ որ Մայր տաճարի պարագայում է։ Միացէք մեր էջին, իմացէք ավելին մեր պատմության մասին։